Բարև ձեզ, սիրելի հայրենակիցների, եթերում Արեմության Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սրվա ծրագիրնը, հայերի դեմ իրականացված ցեղասպանության ժամանակագրություն, ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդը Հայաստանի ներկայացրած ցեղասպանության կանխարգելում բանաձևը ընդունալա, ապրիլի 5-ին հանդիպում, պատերազմի տաբու, Սիրիայի հայկական եկեղեցիներում սուրբ զարդիկը նշավ, Ֆրանսիա մտահոգված է Երուսաղեմի հայկական թաղամասում տեղի ունեցած միջադեպերով, Արցախը դեմ ռազմական ագրեսիային դերդան 16 արցախցի խոխեքը զոհտեղը։ 1895 թիվ Աբդուլ Համիդ II-ը ստեղծումա Համիդիի հատուկ զորաջոկատներն։ Բերլինա վերահաջողումը փաստորեն տերություն են Սուլթան Աբդուլ Համիդ II-ին հանձնարարելն ապահովել հայերի անվտանգությունը Չերքեզներից ու Քրդերից, այն դեպքում, երբ ինքը Սուլթանա ելել Քրդերի ու Չերքեզների հակահայկական սաղ գործողությունների գլխավոր հրահարողը։ Դրա լավագույն վկայությունը, որ հենց Բերլինա վերահաջողումից հետո 1895 թվին Իրան հրամանավ ստեղծվելա բացառապես Քրդերից կազմված Օսմանյան կառավարության հաշվին պահվող Հեծելազոր վերը Իրան աննավ կոչվալը Համիդի է։ Հեծելազորը կազմված այլալ 30 գնդերից ու մտնելիս չլալ Օսմանյան բանակի համակարգի մեջը, այլ պահպանվելիս այլալ որպես ինքնուրույն ռազմական միավոր տեղակայված հայկական երզնկա քաղաքումը։ Համիդիի գլխավոր նպատակը փաստորեն կայսրության սաղ տարածքում հայկական ջարդեր իրականացնելն այլալ։ Աբդուլ Համիդի օրոքել վերկառավարության կողմից սկսվալա կիրառվել նաև մշակութային ցեղասպանություն, ընդ որում եթե ֆիզիկական բնաջնջման մարտավարությունը հնարավոր այլալ ժամանակ առ ժամանակ հանալ են զինանոցից, արտաքին պայմաններից կամ այլ կատարումներից ելնելով։ Ապա պետականու ղեկավարող մշակութային ցեղասպանությունը չդադարեց հայ ժողովրդի նկատմամբ ու շարունակվելա ավելի քան 100 տարի։ Միաժամանակ Սուլթանը փորձեց արել անմիջական հարվածություն հայրենի Քարմալիության Հայաստան Մուկիլիկի ամբողջ հայերին անտանելի պայմաններ ստեղծելով իրենց գույության հետ։ Սովորական տառնում հայ ժողովրդի նկատմամբ կիրառվող հալածանքն են, խաղ բնակության կողոպուտը թալանու բռնությունն են։ Հայաբնակ սաղ մարզերում ստեղծումա յուրահատուկ հակահայկական վարչակարգ, երկիրը վերահացում միկատարյալ դժողքի։ Առաջին քայլը ժամանակի խոշորագույն հրապարակախոսներից մինի գիրալա Էմիլ Զիլոնը բնաջնջման ծրագրի իրականացման ուղղությամբ այն այլալ վերաբերաբար քայքային ժողովրդին։ Տանախո առաջ իրականացվելա ամենադաժան հարկային քաղաքականությամբ, հատկապես ցաներնելալ գլխահարկն ռազմական հարկը։ Սուլթանը տնտեսական ճնշումներն զուգակցելա ամենանուրբ քաղաքական հետապնդումներով։ Պետական քաղաքականության աստիճանիա պիծրացվալ մուսուլմաների բնակեցումը հայաբնակ շեներում նա շրջաններում, ընդ որում վերաբնակիչներն 10 տարավ ազատվելիս ելնել ռազմական ծառայությունից, տնայիս ելնել անվճար հողատարածություններ ու նյութական օժանդակություն։ Զանգվածային այս վերաբնակեցումներն հետապնդելիս ելնել մի նպատակ՝ փոխել հայաբնակ շրջանների ազգային կազմը, թողածնել տնտեսապես հարվածել հայերին ու հսցնել նրան վերհայ ազգաբնակությունը իրան հայրենիքում կարևեջ ապրե։ Հարկանշել վերհայկական վիլայետներում հաստատվելիս ելնել բացառապես ռազմատենչ հետամնաց թալանավ ապրող քրդական ցեղերն հյուսիսկովկասյան մոլերան ցեղախմբերը։ Ապրիլի 3-ին ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի 55-րդ նստաշրջանումը կոնսենսուսով ընդունվելա Հայաստանի կողմից ներկայացված ցեղասպանության կանխարգելում բանաձևը, սրա մասին հայտնում ԱԳՆ-ն։ Հիմք ընդունելով ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելի ու պատժելի մասին կոնվենցիան 2 տարի 1 ներկայացնող բանաձևը, ՄԱԿ-ի անդամ երկրների ուշադրությունն է հարավիրում այս ոչագործության կրկնության ռիսկերի ու դրան կանխելի անհրաժեշտության երա։ Այս տեղնվա բանաձևի տեքստումը հաշվի առնելով ժամանակակից մարտահրավերն են կարևոր դրույթներին ավելացվել վաղ նախազգուշացման ու ցեղասպանությունների հետ կապված ռիսկերի վերաբերյալ։ Մասնավորապես նման ռիսկերի շարքում նշվում են զինված հակամարտությունների օգտագործումը ցեղասպանությունը իրականացնելու նպատակով, որպես պատերազմ վարել արգելված միջոց խաղաբնակությունը սովի մատնելի անթույլատրելիությունը։ Բանաձևը անպատժելիությունը որակում է որպես ցեղասպանությունների պատերազմական հանցագործությունների ու մարդկության դեմ հանցագործությունների ռիսկի զգալի գործոն ընդգծելա վեր այն պետք է հասցեագրվի հետաքնության, քրեական հետապնդման ու պատժի միջոցով։ Այս առումով հատկանշական այն փաստը, որ բանաձևը հատուկ նշվում է արդարադատության միջազգային դատարանի դերը ցեղասպանության հանցագործության կանխարգելման պատժի հարցերում։ Փաստաթղթավ նախատեսվում է ՄԻԽ 58-րդ նստաշրջանում պանելային քննարկման սկսնել վաղ նախազգուշացման թեմայով։ Կոչ է արվում ՄԱԿ-ի մարդու իրավունքների պետյուր հանձնակատարի Գրասենյակին քաջալերել, ինչպես անդամպետությունների դիել ՄԱԿ-ի ԳԿ ցեղասպանության կանխարգելման հարցով հատուկ խորհրդականի պայմանագրային մարմինների հատուկ ընթացակարգերի քաղաքացիական հասարակության մարդու իրավունքների ազգային ինստիտուտների ակադեմիական շրջանակների մասնավոր հատվածի մասնակցությունը միջոցառմանը։ Հայաստանը այս նախաձեռնությունը կարևոր ներդրում է ցեղասպանությունների ու զանգվածային ոչագործությունների կանխարգելման միջազգային օրակարգ համապնդելի ժամանակակից մարտահրավերներին իրավունքակետրոն մոտեցումն առաջադրելի մարդու իրավունքների միջազգային իրավունքի միջազգային հումանիտար իրավունքի խաչվող խնդիրների շուրջ ինստիտուցիոնալ լուծումներ գտնելու ուղղությամբ։ Կարևոր է նաև արձանագրելը, որ Հայաստանը կոմից ներկայացված ցեղասպանության կանխարգելման բանաձևը վայելում է լայն աջակցություն, տահամահեղինակումը սա 5 տարածաշրջանային խմբերի անդամ հանդիսացող երկրներն, հայտնում է ԱԳՆ-ն։
Լեմկինի անվան ցեղասպանության կանխարգելման ինստիտուտը զգուշացնում է Հայաստանի դեմ Բաքվի հնարավոր ագրեսիայի մասին ու կոչանում համաշխարհային առաջնորդների միջամտել կանխելու հերթական նման տարաղետը։ Հայ վելոցաբանեն կարծում վերարեմուտքը փորձում ազսպել Բաքվի հավակնությունն Հայաստանի նկատմամբ։ Ինստիտուտի հաղորդագրության մեջ ասում ավեր Սյունիքի ու Գեղարքունիքի մարզերում վերջերս տեղ ունեցած հարձակումներ վկայում են Հայաստանի ինքնիշխանության հետ բացահայտ սպառնալիքի մասին։ Մունքնախկինում նմանատիպ նախազգուշացումներ էին քլյալ հրապարակելիս 2023 թվականի սեպտեմբերի 19-ին Բաքվա կողմից արդեն օկուպացված ու հայաթափված Արցախ Հանրապետության մասին։ Այժմ ցեղասպանության վտանգը տարածվել է նաև Հայաստանում, ասում է ինստիտուտի հայտարարության մեջ։ Բաքուն ըստ ինստիտուտի հետևում է Հայաստանի ինքնիշխան տարածքի աստիճանական օկուպացման ռազմավարությանը։ Ինքը իսկ պահին փորձում է վերահսկողության տակ յորոններ եւս 8 շեն։ Նրա նպատակն է վերահսկել սա հայկական պետությունն ու ցամաքային Բաքու միավորը Թուրքիայի հետ, վերը Բաքուն դիտարկում է որպես թուրքական ազգի մաս, ասում է ինստիտուտի հայտարարության մեջ։ Ինստիտուտը համեմատել Բաքվա քաղաքականությունը վերը վերահսկում է Հայաստանի ռազմաքաղաքական կետերը Իսրայելի քաղաքականության հետ Պաղեստինում։ Բաքուն պատրաստվում է խախտել տարածաշրջանում հավասարակշռությունը ու փոխրու խաղաղությունը վերսկսել վերան ագրեսիվ գործողություններ արևելյան Հայաստանի դեմ։ Դրան հետ ակավաց ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի կոչը Բաքվա ղեկավար Իլհամ Ալիևին վերին ժամանակ Ալիևին զգուշացրան վեր նման գործողություններ ունենալու թե քաղաքական հետևանքներ Հայաստանի հետ համագործակցության քաղաքական որոշումը թարազմական նախազգուշացում։ Չնայած Հալեպում տիրող տագնապալի իրավիճակին Հալեպահայությունը ուրան հոգևոր պարտականությունը կատարել, սրան մասին տեղեկացանք արձագանք Media Facebook-յան էջից։ Սուրբ Զատիկի տոնի արթիվ Ղամիշլի Հակոբ Եկեղեցումը նույնպես պատարագամատոծվել Ջեզիրիի փոխանորդական առաջնորդ Տեր Սիփան Քեջեջյանի հովանավորությամբ Սուրբ Հակոբ Եկեղեցին Լիայելար հավատացյալներով։ Հովքեր եկան հաղորդություն ստանալի։ Ղամիշլի քաղաքը գտնվում է Սիրիայի հյուսիսարևելյան կողմը օկուպացված Արևմտյան Հայաստանի սահմանի մերձակայքում։ Սիրիայում տեղի ունեցող իրադարձություններից Ղամիշլի քաղաքը համապատասխան ապահովել էր։ Պատարակ համատուցվան նաև Լաթաքիայի Սուրբ Աստվածածին եկեղեցում, որի մասնակցան այնտեղ ապաստան գտած քեսաբահայերը, ինչպես նաև Լաթաքիայում բնակվող հայերը։ Քեսաբահայերին Զատիկի ներկայիս ծույլում բիժենալ նմանատիպ արողություն է տեղ ունեցան նաև Դամասկոսի հայկական եկեղեցիներում։ Երուսաղեմ Ֆրանսիայի գլխավոր հյուպատոսությունում ընդահոգությունը հայտնել քաղաքի հայկական թղամասերում տեղ ունեցած միջադեպերով։ Սրա մասին ասում է Երուսաղեմ Ֆրանսիայի գլխավոր հյուպատոսության 10 միկրոբլոգում տարածված գրառման մեջին։ Մնկոչ ընկանում Իսրայելի իշխանություններին ձերծ մնալ ցանկացած միակողմանի գործողությունների անվերում կասկածի տակ ընդդիմ Երուսաղեմի ստատուս քվոն, նշված է գրառման մեջին։ Իսրայելի միլիցիայությունը ապրիլի 3-ին ձեզը 11:00-ին Իրան ապօրինի տեղահանումը սկսած Երուսաղեմի հայոց պատրիարքության Կովերի պարտես կալվածքից ոչնչացնելով Երուսաղեմի հայոց պատրիարքանի գույքը ու արձակվելով հոգևորականի ու տեղացի հայերին իրա։ Սրա մասին Facebook-ի հյուրանեկումը տեղեկացրել է Երուսաղեմի հայոց պատրիարքանի դիվանապետ Աղան Գոգչյանը։ Երուսաղեմի հին քաղաքի հայկական թղամասի մի հատված պատրիարքանը 99 տարավ վարձակալություն հանձնել Իսրայելական ընկերությանը։ Գործարքի հետևանքով Երուսաղեմի հայոց պատրիարքությունը ստեղծվել է մտահոգիչ իրավիճակ։ Հին չի կապակցությամբ Գարեգին բա ամենայն հայոց կաթողիկոսը հերախոսազրույց ունեցած Երուսաղեմի հայոց պատրիարք ամենապատիվ Տեր Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանին հետ։ Քնարկման վախտը պատրիարք Սեփազանը վեհապար հայրապետին տեղեկացրել ավել քայլերին ակում պատրիարքարանի իրավունքների պաշտպանության ու խնդրի բարվոք հանգուցալուծման հետի։ Ստեղծված իրավիճակի առնչությամբ Երուսաղեմը հայկական համայնքը մի քանի բողոքի ցույցերա կազմակերպել։ Իրեք կազմակերպություն է։ Հոմենդմեն Երուսաղեմը, հայ երիտասարդաց միություն Երուսաղեմը ու բարեսիրիած միությունը հայտարարությունը տարածալ հայոց պատրիարքին կոչանելով չեղարկել Կովերի պարտես կալվածքի գործարքը ու առաջարկել ավետ հարցում համայնքի աջակցությունը։ 2023 թվականի նոյեմբերի 1-ին Երուսաղեմը հայոց պատրիարքարանը հայտնել էր որոշ մակայացրել չեղարկել Կովերի պարտեզը վարձակալության տալի գործարքը։ Լրագրող Ալվարդ Գրիգորյանը հայտմավեր Արցախադեմ ռազմական ագրեսիայի զոհատարած 16 արցախցի խոխա։ Իրանք զոհվան 2016-2023 թվականների պատերազմներում։ Եվս մի քանի տասնյակ խոխա տարբեր աստիճանի ծառայության վիրավորում ստացավ։ Այս ամենը մանրամասն արձանագրված է բազմաթիվ զեկույցներում, կոչերում, հայ իրավապաշտպանների համաշխարհային հանրության ուղղված հայտարարություններում, քիչ փաստերով ու ֆոտո ու տեսանյութերով։ Յուրաքանչյուր պատերազմում առաջին զոհը միշտ խոխ է քննել։ 2016 թվականի ապրիլին սկոլերին Իրան վերքցած ադրբեջանական հարթերների առաջին ամեղ զոհը 12-ամյա Վաղարշա Գրիգորյանն այլ էր։ 2020 թվականին 44-օրյա պատերազմի առաջին օրը կրկին խոխատարալ առաջին քաղաքացիական զոհը 8-ամյա Վիկտորիա Գևորքյանը։ 2023 թվականի աշտոնային պատերազմը ադրբեջանական ագրեսիայի առաջին զոհերը 18 տարեկան եղբայրներ Միքայել ու Նվեր Ղազարյանն էլ էր։ Այս ու շատ այլ խոխ էքսպանվալ կամ վիրավորվան դպրոցների մանկապարտեզների ու բնակերի թաղամասերի Իրան թշնամու հրթիռակության դարդան։ Ամեն մի 10 տարեկան արցախցի խոխա իրավունք ունի ասելու, որ իրան կյանքում տեսալա 3 պատերազմ, անցալա
տարեփակման միջով ենթարկվել դաժան տեղահանության ու հրաշքա փրկվել ցեղասպանությունից։ Աշխարհը անտարբերապատերազմի Արցախի բազմաթիվ ամեն զոհերի նկատմամբ պարզվել ավեր Ժնևի ոչ մի կոնվենցիա տարածում չի թուրքիո-ադրբեջանական քաղաքականության իրան, իսկ միջազգային կառույցներին գերադասման կրկնակի ստանդարտն է։ Աշխարհը ոչ մի կերպ արձագանքում չի խոխորց մահվանը, էլ ինչ այս իմ սպանված կանանցու ծերերի մասին։ Սիրելի հայրենակիցներ, այսօր վայտի այսքանը կնախատեսած շնորհակալություն ուշադրության հետի պնդկացիք։ Հասմապարեն կարեն, հերու դեղից է գիտան, հերու դեղից է գիտան զիմ։